հետո, օրը հստակ չի երբ ստորագրի, բայց դրան զուգահեռ Ադրբեջանի նախագահը կոշտ հռետորաբանություն է գործադրում, Սևանն անվանում է Գյոչավ, Վարդենիսը Բազարգեչար, մի խոսքով ոնց եք պատրաստվում խաղի հետ, Հարգել նրան։ Որ դեռևս շարունակում է կոշտ հռետորաբանությունը, չհաշված, որ ունենք նաև գերիներ Բաքվում։ Գիտեք, նախ ես ուզում եմ, որ մենք էլի ես կոնֆերանսի ժամանակ էլ ասացի, տեսեք, երբ որ դուք Ադրբեջանի նախագահի ասածը ինձ ուղղված հարցի մեջ դնելով սխալ եք ձևակերպում, արդեն իսկ իմ ցանկացած պատասխան սխալ է, քանի դեռ հարցի բազան չի ճշտվել։ Հիմա ես ճշտեմ հարցի բազան։ Ադրբեջանի նախագահը ասել է, որ ցարական ժամանակների քարտեզներ, քարտեզի մեջ Սևան չի եղել, ուրիշ անուն ա եղել։ Հիմա ես էլ ասում եմ, այդ նույն քարտեզի մեջ Հայաստան կա, Ադրբեջան չկա, դա ինչ ա նշանակում։ Այսինքն խոսքը վերաբերվում է, իմիջիայլոց ես նախորդ բրիֆինգի ժամանակ խնդրեցի լրագրողը ինձ պետք է տեղեկություն փոխանցել, ես էլ իրան այդ քարտեզը պիտի փոխանցեի։ Չէ։ Այսինքն հասկանում եք, պետք է մենք ճիշտ ինչ հարցը ճիշտ պետք է ձևակերպենք, որպեսզի պատասխանը ճիշտ լինի։ Հիմա Ադրբեջանի նախագահն ասել է, չգիտեմ, որ թվի քարտեզում Սևան չի գրած, գրած է ուրիշ անուն։ Եվ ես էլ հարց եմ տալիս, ասում եմ, որ տենց հետ են գնում, մինչև որ թիվը հետ գնանք։ Ինչ վերաբերվում է անազատության մեջ, գերության մեջ գտնվող մեր հայրենակիցներին, այդ հարցի պատասխանն էլ ունենք։ Դա մենք ամենօրյա աշխատանք ենք անում այդ ուղղությամբ և ես, եթե կա տեսակետ, որ պիտի այդ խնդիրը լուծվի, որ խաղաղության հարցը լուծվի, ես էլ ասում եմ, ինչքան բարենպաստ լինի միջավայրը Հայաստան և Ադրբեջանի միջև, այդքան ավելի հեշտ կլուծվի նաև այդ հարցը։ Ասենք դիտանկյան խնդիր է։ Եվ ես կարծում եմ, որ եթե և խաղաղությունը մնացած բոլոր հարցերն էլ կլուծի, շատ հարցեր կլուծի։ Այսինքն այն ընկալումը, թե մենք պետքա բոլոր հարցերը լուծենք, հետո նոր լինի խաղաղություն, խաղաղության համաձայնագիրը, կարծում եմ, այդտեղ էլ բացարձակ չի։ Այսինքն դա պրոցես է, կենդանի պրոցես է, հիմա էդ էլ ճիշտ չի ասել, այ էսպես պետք է անենք, այդպես, որովհետև եթե այդ տրամաբանությամբ առաջնորդվենք, էս կետին չէինք հասնի։ Այսինքն խաղաղության էս կետին չէինք հասնի։ Հենց դրա համար է, որ մենք փորձում ենք հնարավորինս ճկուն մոտեցումներ ցուցաբերենք, այնպիսի ճկուն մոտեցումներ, որ տվյալ պահին մաքսիմալ համապատասխանում են Հայաստանի պետական շահերին։ Խնդրեմ։ Պարոն Փաշինյան, վերջին մեկ շաբաթվա ընթացքում թե երկրորդ, թե երրորդ նախագահները անդրադարձան ձեր կառավարության իրենց խոսքով ձախողումներին, իրենք փաստարկներ ու տարբեր փաստեր ներկայացրին, բայց ես կխնդրեմ անդրադառնաք Սերժ Սարգսյանի մի հայտարարության, ըստ որի դուք ձեզ առաջարկվել է, հա, փոխվարչապետի պաշտոն 2018 թվականին։ Ուզում եմ հերքել կամ հաստատել այս լուրը, եթե առաջարկվել է, ապա ում կողմից, ինչ պայմաններում և ինչու է մերժվել։ Լսեք, ինչ լավ է այդ հեղափոխությունը տեղի ա ունեցել ըստ էության ուղիղ եթերում։ Բայց թե ուղիղ եթերում տեղի ունեցած է ամբողջը, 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 որովհետև Կարեն Կարապետյանի հետ հանդիպում չի եղել, որ Կարեն Կարապետյանի հետ հանդիպում լիներ, կլիներ ուղիղ եթերում։ Կադրեր կան, որ Հա, Կարեն Կարապետյանի հետ մեկուսարանում եղել է հանդիպում, ճիշտ է, կներեք, մոռացել էի։ Հա, և երկրորդը, խոսվում է դեսպանների մասին, խոսվում է դեսպանների մասին։ Ես հատուկ այդ թեմայով դեսպանների հետ հանդիպում եմ արել և հա? Երեկվա հավաքը նկատի ունեք։ Չէ, հեղափոխության ժամանակ իրանք հանդիպում են ուզել ինձանից, և այդ հանդիպման հիմնական նպատակն եղել է, որ իրանք ասել են կարող ենք օգնել, աջակցել, ես ասել եմ անընդունելի է ինձ համար։ Ես Հայաստանի ներսում օտարերկրյա դեսպանների միջնորդության կարիք չունեմ, որպեսզի Հայաստանում մեր քաղաքական օրակարգը առաջ մղել։ Այսինքն ցանկացած տենց թեմա, որ ինչ որ մի դեսպանի միջոցով ինչ որ մի առաջարկ արվել կամ հետ առաջարկ ստացվել, դա ի սկզբանե սուտ է։ Իսկ Կարեն Կարապետյանի հետ հանդիպումը լավ հիշեցրիք ինձ, իսկապես մոռացել էի։ Մի րոպե, բանտում հանդիպումը եղել է հետևյալ, ես ձեզ ասեմ ինչ ա եղել։ Հիմա շատ լավ առիթ է պատմեմ ինչ ա եղել այդ հանդիպման ժամանակ։ Կարեն Կարապետյանը եկել է եւ ինքը խոսել է Սերժ Սարգսյանի անունից։ Սերժ Սարգսյանի անունից խոսել է եւ ասել է, որ փորձ է արել նենց անել, որ իրենք ինձ ազատում են եւ հեղափոխ վարչապետի մասին ընդհանրապես երբեք որևէ մեկի հետ ընդհանրապես տենց ակնարկ եւ խոսակցություն ընդհանրապես որևէ մեկի հետ չի անում։ Որևէ մեկի հետ, ոչ միայն փոխվարչապետ, որևէ պաշտոնի մասին որևէ խոսակցություն ընդհանրապես չի եղել։ Ես չգիտեմ իրենք նման բան քննարկել են թե չէ, բայց ես չի էլ թույլ տա, որ տենց խոսակցություն տեղի ունենար։ Սկսենք դրանից։ Դա բացառում եմ, այո։ Չի կարա տենց մի րոպե։ Ներողություն, էլի թողեք պատասխանեմ։ Եթե չի եղել մեկը հայտարարում է, դա ի՞նչ է։ Հիմա դուք անդադ տեսեք, հազար ներողություն եմ խնդրում, չէ։ Տեսեք, այսօրվա մեր լրագրության առանձնահատկությունն է դա։ Փաստը դնում ենք մի կողմ, գնում գնահատականի հետևից։ Ես ասում եմ չի եղել։ Դուք ինձ ասում եք, ուրեմն դա կեղծիք է։ Կեղծիք է, կեղծիք չի, հրավառություն է, վեպ է, պատմավեպ է, բանաստեղծություն է, թե պիես է, այդ գնահատական է։ Ես ասում եմ չի եղել, ասում է, իսկ բացառում եք, որ ձայնագրություն լինի, ասում է ուրիշ փաստ բացառում եք, որ լինի, ասում եմ այո, բացառում եմ, բացառում եմ։ Ընդհանրապես բացառում եմ, որ որևէ ձայնագրություն կլինի, որը իրենց ասած եւ իմ կողմից հերքված որևէ նյուանս կապացուցի, բացառում եմ որևէ թեմայով։ Այսինքն հիմա ես ձեզ հետ շփվում եմ, մի նեղվեք, ինձ հարցրեք, ինչ որ եղել է, կասեմ եղել է, ինչ որ չի եղել, կասեմ չի եղել։ Հիմա պատմեմ, թե ինչ է եղել Կարեն Կարապետյանի եւ իմ խոսակցությունը։ Խոսակցությունը եղել է հետեւյալի մասին, որ Կարեն Կարապետյանը ըստ էության ակնարկել է, ուղիղ չի ասել, բայց ակնարկել է ենթատեքստերով։ Եթե ինքը հերքի, ես դա կհասկանամ, որովհետև ուղիղ չի եղել խոսակցությունը, խոսակցությունը եղել է ենթատեքստերով, որ իրանք ինձ ազատեն, մեզ ազատեն, եւ հեղափոխությունը, այսպես ասած, հեղափոխությունը դուրս գա օրակարգից, եւ մենք ինչ որ ձևով Կարեն Կարապետյանը պատրաստակամություն է հայտնել, որ ինքը որպես բոլորի կողմից ընդունելի թեկնածու ստանձնի իշխանությունը։ Ես ասել եմ, դա ընդունելի չի ինձ համար, եւ Սերժ Սարգսյանը պետք է հեռանա, որից հետո Կարեն Կարապետյանը գնացել է եւ ասել է, եկել է վերադարձով, վերադառնալով, ասելով, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է հրաժարական տալ, բայց առաջարկում է, որ դա տեղի ունենա Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովից հետո։ Ինքը Ֆրանկոֆոնիայի գագաթաժողովը ընդունի, որից հետո հրաժարական տա։ Ես ասել եմ, դա անընդունելի է, ես չեմ ընդունի այդ տարբերակը, որից հետո գնացել է եւ ես չգիտեմ, բայց ենթադրում եմ գրում էր, խոսում էր ինչ որ մեկի հետ, չգիտեմ ում հետ էր խոսում, որից հետո վերադարձել է եւ ասել է, որ Սերժ Սարգսյանը պատրաստ է հրաժարական տալ հունիսին։ Ես ասել եմ, դա ընդունելի տարբերակ չի եւ Սերժ Սարգսյանը պետք է հրաժարական տա այսօր, վաղը, մաքսիմալ մյուս օրը։ Որից հետո ինքը գնացել է, եկել է, ասել է, ընդունելի է այդ պայմանը։ Էս է եղել մեր խոսակցությունը մեկուսարանում Կարեն Կարապետյանի հետ։ Պարոն Փաշինյան, դուք Բան բաց թողեցի ձեր հարցից։ Հա, ինչ վերաբերում դուք ասացիք ձախողումների մասին։ Ուրեմն հարգելի գործընկերներ, ուզում եմ էդ էլ ընդհանրպես ասել, այս քննարկումների արդյունքում բյուջեն քննարկում խոսելու է, ես էլ եմ անդրադառնալու, պատգամավորներն էլ են անդրադառնալու, աշխարհում մարդկության պատմության մեջ չի եղել որևէ կառավարություն, որը ձախողում չունենա։ Թեման բոլորովին ուրիշ բանի մասին է։ Բոլորովին ուրիշ բանի մասին է, եւ այդ գնահատականը կապված է նրանից, գնահատականը, թե ինչ խնդիր է դրված մեր առաջ լուծելու համար։ Ես այդ խնդրին գուցե այս քննարկման ժամանակ էլ անդրադառնամ, բայց կարծում եմ առավել մանրամասն կանդրադառնամ առաջիկայում կայանալիք համաժողովի ընթացքում։ Համեցեք։ Պարոն Փաշինյան, դուք մեկնարկել եք կաթողիկոսի հեռացման գործընթաց եւ արդեն երրորդ պատարագին եք մասնակցում, պատրաստվում եք չորրորդին մասնակցել, բայց մենք տեսնում ենք, որ առանձնապես մեծ բազմություն չի հավաքվում, միայն քաղաքացիական պայմանագրի պատգամավորներ, նախարարներ են միայն ներկա լինում, եւ հիմա չորրորդն եք պատրաստվում մասնակցել։ Կարող ենք ենթադրել, որ դուք միայնակ եք մնացել կաթողիկոսին հեռացման գործընթացում, դուք հանրային աջակցություն չունեք այս հարցում։ Գիտեք ինչ, ես Աստծու հետ իմ հարաբերություններում այլոց աջակցության կարիքը չունեմ, որովհետև դուք ասում եք, գնում եք պատարագի, մարդիկ չեն հապի, մենք պատարագի ենք գնում, ես պատարագի եմ գնում, ես չեմ գնում հանրահավաքի։ Ես ում համար։ Ում համար։ Ձեզ համար է կարող է այդպես ստացվի, որ նախապես հայտարարվում եք, որ գնալու եք, դպրոցի, գիտեք, հանրապետությունում քանի դպրոց կա։ Չէ, մի րոպե, հանրապետությունում կա հազարավոր դպրոցներ, չէ՞։ Ասինքն 1000 տնօրեն մասնակցում է դպրոցին, բան, պատարագի։ Պատարագները ժամանակ չեն ծափահարում, բայց օրինակ Հովհաննավանքում ծափահարում են շատ։ Գիտեք ով է որոշում պատարագի ժամանակ ծափահարում են, թե չէ։ Պատարագին ծափահարում է, թե չէ, որոշում է պատարագի մասնակիցը։ Ես գնում եմ պատարագի եւ դա եւ ուրախ եմ, որ գնում եմ պատարագի, որովհետեւ ինչպես ասել եմ, դա ուրախ եմ, որովհետեւ դրանով դա կարեւոր է ինձ համար, իմ եւ այդ թվում մեր քաղաքական թիմի այն հատվածի, ովքեր հավատում են Աստծուն, որովհետեւ ես ընդունում եմ, որ մարդիկ Հայաստանի Հանրապետությունում ունեն խղճի ազատություն, նրանց մի մասը կարող է հավատալ Աստծուն, մյուս մասը կարող է այլ հայացքների տեր լինել, բայց դա ինձ համար իմ հոգևոր եւ բարոյական նորոգման ճանապարհ է եւ ուրախ եմ այն մարդկանց համար, ովքեր գալիս են։